Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Ճանչնանք Արեմտյան Հայաստանը։ Սելևգիա ֆերտակղակ։ հայաստան, Ձերահանված ընտանիքերուն համար կրասնիի մեջ կարուցվող բազմապհնագարաններու մեկ մասին շնարարությունը՝ Բիդի ավարդի դարوان վերջը։ Վանալիջի հադագը գմակրեւի ախպը։ Ջավախքի քանսերը, ապլար։ Հակարի բնաբահբանական լուրջ սփառնալիքի դագը։ Զեյթուն Կրոնական Պարքեր։ Կանոնահար Մարիաննա Քևորգյան միաժամանակ երկու հաղթական Հայաստանին։ Սելևկիա թագա խը դեղագայված է միջերկրական ծովու ափին գալիգատնոս քեդի քետնապերանին մոտ։ Նախքան Քրիստոս երթ Թարուն գարուցած է սելևգյան գահսության հիմնադիր Սելևգոս արաչին Նիկատոր եւ իր անունով գոչած սելևգիա։ Դասնի 2-րդ հարուգեսերուն Սելևգյան Խราวազը Գիլիկյան Հայաստանի իշխանաբեդ Թորոս II։ Ան վերاگարուցելով Սելևգյան, այն ծարծուծած ռազմական կարևոր հենագետ իր իշխանաբեդության հարավ արևմտյան սահմանին։ Գիլիկյան Հայաստանի արքա Լևոն II, Սելևգյոհս կողությունը հանցնած է 4-րդ Վանել Սասնեցիի որդի Շահնշահին, այնուհետև Գոստանդս իշխանին։ Այն իր նշանակությամբ Կիլիկիո հայկական թակավորության երկրորդ խոշոր նվահանգիստն ու սահմանամերձ ամրություններ։ 13-րդ դարու գեսերուն Սելևգիան նվաճած են Գարամանյան գոչվող թուրքմենական քոչվոր ցեղերը։ 15-րդ դարու վերջը Փերթի լիովին կամքուներ եւ գբահբաներ հզոր ամրոցի իր նշանակությունը։ Սելևգիա Փերթակախակի գործանման ժամանակն ու բաճարները անհայտ են։ Սելևքիո հայերը բռնութեամ տեղահանված են 1915 թվականից ցեղասպանության ժամանակ։ Անոնց մեծ մասը զոհված է քաղքի ճանապարհին, իսկ ցագավաթիվ բերգվածները ապաստանած են դարբեր երգիրներ։ Գրասնի համայնքի վարչական դարածքին Ասկերան շրջանի մեջ Ադրբեջանի գողմե բռնազավտված ագնախբյուր քյուղեն դեղահանված ընտանիքերուն համար գկարուցվի նոր փնագավայր, որուն շինարարությունը գընթանա փնականոն հունով։ Այս մասին Արցախպրեսի թղթակիցի հետ հարցազրույցի ժամանակ ըսաձե Արցախի հանրապետության դարածկային ղարավարման եւ յենթագարուցվածկերու նախարարի առաջին դեղակալ Վարդան Բեկլարյանը։ Գեգարուցվի 12 երահարկշենք 18-ական բնակարանով։ Շինարարական աշխատանքները սկսած են 2021 թվականի նոյեմբերին։ Նախատեսված է որ աշխատանքներու մեկ մասը ավարտի ոչ դարերվերջ, մյուս մասը 2023 թվականին կառնան։ Դերեկացուցած է Բելգարիան։ Գարուցվող 216 բնակարաններෙන් 100-ը նախատեսված է դեղահանված ակնախբյուրցիները ամբողջությամբ բնակարանով ապահովելու համար, իսկ մյուսներուն մեջ՝ ըടി բնակին ավելի փոքր համայնքներ에 դեղահանված այն բնակիչները, որոնց համար արանցին թղամաս չի գարուցվի։ Ընդհանրացուցիչն ախարարի առաջին դեղագալը Արևմտյան Հայաստանը թրագան գտնահատե բռնազավտված դարաշկերեն դեղահանված բնակչության դեղագայումը Արցախի դարբե շրջաններուն մեջ, քանի որ կարևոր է Արցախի փնիկներու այդ դարածքին մեջ փնագիլը։ Արևմտյան Հայաստանի մեջ սոդայով հարուստ ամենամեծ վանալիջին մեջ մեկնարկած են հադագի մաքրման աշխատանքները։ Աշխատանքի ծիրին մեջ պիտի մակրևի քավարի ափամերս շրջանի մոդավորաբես 8 կիլոմետր երկարությամբ հադակը։ Նախագիծը, որ մեկնարկած է 30 մեքենաներով, նախատեսված է ավարտին հասցնել հնարավորինս շուտ։ Վանալիջի մակրման կորձողություններ ու ծրակիրով արդեն 3 տարի գշարունակվին լիջի մակրման աշխատանքները։ Կորձողությունն այս ծրակիրին շնորհիվ առաջին հանգրվանին բացահայտված են վանալիջ նագդոդո հանգամանքները։ Անվայրերուն մեջ, ուր մակրման գայան չգա, սկսած է անոնց կարուսումը։ 4-րդ հանգրվանը Վանալիջի հադագը մակրման աշխադանկներն էին։ Անցյալ տարի Նասայի գողմե գազագերբված լուսանգարչական մրցույթին Վանալիջն աշխարի մեջ առաջիններ իր գաբույտ քույնով եւ քեղեցկությամբ։ Արավել գաբույտ Վանալիջին համար մակրման աշխադանկները հնարավորինս շուտ ավարտին պիտի հասցան։ Արևմտյան Հայաստանի գաբուդաչա գեղեցկուհին վանալիջը իր քեղեցկությամբ գրգին՝ բիդի փայլի մակերման աշխատանքներ են յետք։ Միևնույն ժամանակ շատ ցավալի է, որ բռնազավթված տարածքներուն մեջ նման աշխատանքները սակավաթիվ են, որոնց պատճառով բնապահպանական լուրջ խնդիրներ կգրանցվին։ Երբեմնի բնագավայր ապլարը այսօր ոչ միայն ախալքալակի եւ հարագից քյուղերուն համար չրամատակարարման աղբյուր է։ Այլ նաև հանկստավայր ու ուխտադեղի։ Աբլարը գտնուви ախալկալակի շրջանի գուլիգամ քյուղեն ոչ շատ հերու։ Քյուղացիները բացնելով դարածքին մասին, arachnainə գшеշտեն չրարադությունը եւ այն փաստը, որ անցյալին գուլիգամի մեջ աբլարի աղբյուրներու ճուրով 17 չրաղաց կործած է, որոնցմե այսօր մնացած է մեկը։ Ամրան այստեղ միշտ աշխուժ է։ Մարտի կուքան հանկստանալու, մոմ վարելու եւ աբլարի բաղ չուրը խմելու Անցյալին Աբլարը հայտնի եղած է նաև Գարմրախայծ ցկնադեսագով եւ մարտիկ հադուկ ծուկ բռնելու համար ղերթային այնտեղ։ Այցելուներուն համար աշակრავեն նաև Սուրբ Ելենա Գիսավեր եկեղեցին եւ քիչ հերաւորության վրա կտնվող 7 եղբայր գոչվող խաչքարերը, որոնք միայն վերջերս հայտնվեցան Զածկի տակ։ Աբլարը այցելուները գքրավե ոչ միայն ամրան ամիսներուն, այլ նաև ծմրան, հատկապես արգազախնթիր եւ աշխուշ հանքիստ նախնդրողներուն։ Իռլանդիային շրջաններով եւ գանաժ փուսականությամբ հայտնի Հակկարին եւ անոր շրջակայքը հարուստ են նաեւ հանքային բաշարներով։ Հակկարի մեջ գտնվի աշխարհի ամենամեծ ցինկի հանքավայրերեն մեկը 40 միլիոն տոնն զավալով։ Այդ պատճառով սեփական ընկերություներ ու գող մեծ ցինկի եւ գաբարի արդյացությունը վերջին տարիներուն ըսկալի օրեն աջած է։ Верչին դվիալներով ամբողջ երկրին մեջ կարդածրվի 900000 տոն ցինկ, որմե 100000 տոնը գարդյունահանվի։ Ներգայիս քաղաքին մեջ կկործձե 110 հազ հարկ արթյունաբերական ընկերություն, որոնցմե մեկ քանին բավական աշխուժ կկործձե։ Անցյալին արթյունահանվող քրետը ամբողջ ցինկը երկար ժամանակ կուղարկվեր Չինաստան, այժմ դեղափոխման ծախսերու աջի պատճառով այն գարդահանվի Իրան։ Պացիցինկի եւ Գաբարի հանկերեն հակկարիի շրջակայքը գտնվին նաեւ ծծմբային միացություններով բաշարներ եւ երկրաչերմային աղբյուրներ։ Հանքավայրերու կորզունեության արդյունքով մեծ վնաս կգրեն դարաձա շրջանի փուսականությունն ու ճրային աղբյուրները։ Կորզունեության արդյունքով քայքայված ձանը մեդաղները գ միախառնվին հողին, օթին եւ ճուրին հետ, աղդոդելով փուսականությունը եւ արոդավայրերը։ Արևմտյան Հայաստանը խործ ցավով գարցanakրե հերթական բնապահպանական աղեդալի թեփքը եւ գնշե, որ այս արումով աշխատանքներ պետք է դարվին։ Զեյթունցինը լնալով ավանտաբաշտ, ธารերու ընթացքին, գենցաղային արորիային զուգընթաց, մշակած է ընդանեկան զիսական արարողություններու եւ սովորություներու շարքը։ Այսպես, անդրադառնալով հարسانեգան արարողությանց, սովորություն է, ինչպես հայկական փողոց շրջաններումեջ, երբ երկու ընտանիքներ իրար նկատմամբ համագրանք կսկան եւ գուզեն ավելի serdeցնել իրենց կապը, թեր օրորոցի մեջ կնշանեն իրենց երեխաները, այնուհետեւ իրարու խնամի ըսելով գթիմեն եւ որոշ մդերմություն կունենան։ Եվ երբ հասնի անոնց ամուսնության դարիքը, գսկսին հարսնախոսության արարողությունները։ Իսկ եթե ընդreal չկա, սակայն դан մեջ ամուսնանալու дарыքին հասած դղամարտ կա, դан կանայք, կլխավորաբես մայրը, գսկսին փնդրել հարսնցու եւ հետակրկրվել շրճաբադի աղջիկներով, հատկապես եգեղեցիի մեջ ուշադրություն դարձնել հասակ նարած բարմանուհիներուն։ Հեդո, երբ արդեն ընդրաձեն մեկը, իրենց մդածությունը գaraչարգեն դղուն եւ հավանություն ըստանալի յետք, արիձը գտնեն այցելելու դվյալ աղջկադուն, զրույցի ընթացքին ապակա հարսնացույեն ճուր գխտրեն, սա նշան է աղջկա ծնողներուն համար, որ հյուրերը եկած են հարսնադեսի։ Անոնց երթալեն յետք ծնողները իրենք կորոշեն, ընտարաչել կամ ոչ, եւ ըստ այնum լուր գղրեն դղայիդուն։ Եթե ըսեն

Մարիաննա Քևորքյան միջազգային բազմաթիվ մրցույթներու ཐապնեգիր դարձած է։ Դաղանթավոր հայուհին 115 երկրի 3950 մասնագիտներու մեջ արժանացած է ղլխավոր գրան պրի մրցանակին։ Փացի անգը մրցանակներու արժանացած է Հնդկաստանի մեջ գազագերբված միջազգային մրցույթին, ջանչցվելով առաջին ղարկի ཐապնեգիր եւ ըստանալով ֆեմագան հմայք եւ երաժշտության թեսպան հադուկ մրցանակները։ Արեմդյան Հայաստանը գշնոր հavorik հանոնահարը այս բարդավորեցնող աշխատանքին ու հաղթանակին համար մաղթելով նորանոր հաջողություններ եւ վերելքներ։ Այժմ միասին ունենք Մարիաննա Քևորկյանի գադարմապ Սայադ Նովայի Էշխեմետը։ Ասկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ինչնոր հանդիպում, մնացեք բարիա։